Պատվով հեռանալու հնարավորություն, թե ինքնանվաստացման ճանապարհ սահմանադրական դատարանի դատավորին վաղ կենսաթոշակի ուղարկելու մասին աղմկահարույց նախագիծը խորհրդարանում է։ Արդարադատության նախարարն ասում է, սա պատվով հեռանալու գործընթաց է։ Առանց որևէ գնահատականի հեռանալու հնարավորությունը չի կարող որակվել որևէ կերպ որպես նվաստացուցիչ։ Օրինատյաս դատավորից ազատվելու համար բազմաթիվ մեխանիզմներ կան, հայտարարեց իրավաբան պատգամավորը։ Գևորգ Պետրոսյանի համար անհասկանալի է վստահություն չներշնչող դատավորներին անհոգ կյանքով ապրելու ուղարկելու կառավարության բարի ցանկությունը։ Եթե մարդը անվստահություն է ներշնչում, նրան դրախտի պոզիցիով կա տալի։ Իմաստը ասեք այ ընկեր, դու անվստահություն ես ներշնչում, դու քո վարկակցով, կոնկրետ գործով նպաստել ես Հայաստանի Հանրապետությունում արդարադատության համակարգի նկատմամբ վստահության կորստի մթնոլորտի ձևավորմանը, փոխանակ պատճեք խրախուսում եք։ Սահմանադրական դատարանը նոր կադրերով համալրելու խնդիր է դրվել, կարծում է Պետրոսյանը։ Նախագծի հետևում կանգնած է կոնկրետ անձանց սահմանադրական դատարանից ազատելու և սեփական կադրերով սահմանադրական դատարանը համալրելու նպատակը։ Գործադիրից նշում են, նախագիծը անվստահությունը ցրելու համար է, Գևորգ Պետրոսյանը հարակից զեկուցողից հետաքրքրվում։ Սահմանադրական դատարանի հատկապես որ որոշումը չի գոհացրել։ 2018 թվականի այդ հետարվարի 9-ից հետո, եթե չեմ սխալվում, 7-րդ գլուխ ուժի մեջ մտնելուց հետո, կոնկրետ սահմանադրական դատարանը ինչ որոշում է կայացրել, որը ըստ ձեզ չի վայելում անորոշ վստահությունը։ Մի հուշեք, պարոն Վարդանյան տեղից արձագանքեց Տարոն Սիմոնյանը։ Խոսքը մարմնի նկատմամբ վստահության, արկայության կամ բացակայության մասին է։ Որոշում ասեմ, որը վստահություն չի նշում։ Պարոն Պետրոսյան, ես քննության չեմ, դուք էլ իմ դասախոսը չեք, որ ասեք, ես ինչպես ձեր հարցին պատասխանեմ։ Լուսավորից հայտարարեցին, սահմանադրական դատարանում ճգնաժամ չկա։ Վստահում եք կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մոկուչյանին։ Ձեր ժողովուրդը, ասենք դու, ձեր իշխանությունը ժողովուրդը, վստահում է Արթուր Ջավաջյանին, կենտրոնական բանկի նախագահ։ Ընդդիմադիր Լուսավոր Հայաստանը դեմ է նախագծին, խնդրահարույց կետեր են տեսնում։ Որ դատավորը դիմում գրի, որ սանով գնա Թուրքմեստանը, նա մասնագիտական ինքնանվաստացման գործընթացում հասնելու։ Ինչ կլինի, եթե դատավորն այնուամենայնիվ չցանկանա հեռանալ։ Կարելի անդրադառնալ համալրական բարեփոխումների շրջանակներում, արդեն անդրադարձել ենք դատական օրենքի հաթեթով, որով ներդրել ենք կարգապահական վարույթների հարուցման նոր մեխանիզմներ, գույքային դրության ստուգման մեխանիզմներ։ Բուրն քննարկված նախագծին հանձնաժողովը տվեց դրական եզրակացություն, Լուսավոր Հայաստանի ներկայացրած ուշագրավ մյուս օրինագիծը ԱԱՑ և ոստիկանության պետերի պաշտոնները քաղաքական դարձնելու ստացավ բացասական եզրակացություն։ Իդեպ այս նախագիծը խորհրդարանն առաջին ընթերցմամբ ընդունել էր։ Որոշ քննարկումներից հետո մենք հասկացանք, որ ըստ էության մենք կարող ենք հայտնվել մի այնպիսի իրավիճակում, երբ փորձելով լուծել խնդիրը, այդուհանդերձ համակարգի ներսում ենք առաջացնելու խնդիրը, որտեղ ծառայությունը բուրգ է, և այս պարագայում դժվար է հասկանալ, թե այդ ծառայության բուրգի գագաթը ով է։ Այդ պահին կար քաղաքական կամ խորհրդանում անցավ առաջին ներսման։ Պատավախություն կա, որ խորհրդանին չտրվի շատ դժվար։ Կառավարությունն առաջարկում է, որ այդ օրինագծով ոստիկանության պետի և ԱԱՑ տնօրենի տեղակալների պաշտոնները ևս ազատականացվեն և հնարավոր լինի համակարգից դուրս նշանակում անել։ Լուսավոր Հայաստանից էլ հայտարարում են, այդ պայմանն ընդունելի կլինի, եթե նաև ազգային ժողովի կանոնակարգ օրենքում կետ ավելացվի, որով կառավարության ենթակա և վարչապետին ենթակա մարմինների ղեկավարները կան խմբակցություններ և պատասխանեն պատգամավորների հարցերին։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։